անդադար նիստի ընթացքում մոտս մեր հետ հարցեր առաջանում, իսկ ինչ իմաստ ունի ելույթունը։ Որոշումը կայացված է, ովքեր օրերեք չեն հասցրել հիմա SMS-ով, թե ինչպես պետք է քվեարկել կստանան, այնպես որ ելույթ ունենալու իմաստը տևական ժամանակ չի կարողանում գտնել։ Բայց դա հասկացա, որ ելույթ պետք է ունենալ առաջին հերթին, որ մեր համակարգակցիները տեղեկանան, թե հիմա ինչ է տեղի ունենում։ Նախ, պարոն Արսենյան, դուք հղում արեցիք 13, եթե չեմ սխալվում, թվականի 1980 թվականի համատեղ ստորագրած փաստաթղթին և կապ գտաք 44-րդ պատերազմում Թուրքիայի ներգրավվածության վերաբերյալ, վստահ եմ հիշում եք 16 թվականի քառորդյա պատերազմի շրջանակներում Թուրքիան որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկիր դատապարտել էր ուժի կիրառումը։ Այնպես որ այդ համատականները և զուգահեռները բացարձակ տեղին չէլ, նաև հիշացնեմ դիվանագիտության ռահվիրա Լիլիթ Մաքունցի մոտեցումը պատերազմից մի քանի ամիս առաջ, վստահաբար լինելով, որ Թուրքիան բացարձակ չի ներգրավված, չի լինելու որևէ ռազմական գործողություններ, այնպես որ այդ տրամաբանական կապը ես բացարձակ չեմ տեսնում։ Իսկ ինչ է տեղի ունենում այս պահին։ Այս պահին տեղի ունենում մի շատ պարզ բան։ Քաղաքացիական պայմանագիրը բառացիորեն ասում է հետևյալը. Հանկարծ չներվայնացնենք, չջղայնացնենք թուրք-ադրբեջանական տանդեմին, մի անգամ պատասխանել ենք ԱԳՆ-ով, հազիվ չեն արձագանքել դրան, էլ մի հատ էլ այս հարցը մի բարձացրեք։ Ընդամենը վավերացում, ինչ աշակում ընդամենը վավերացում, մենք պարլամենտական երկիր ենք։ Եթե քաղաքացիական պայմանագիրը որոշելա, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պիտի մոմբրնող լինի թուրք-ադրբեջանական սիրախաղի մեջ, կներեք, մենք տենց չենք համարում։ Միջազգային հարաբերություններում հնարավոր չի ջայլամի քաղաքականություն վարել և չնկատել տեղի ունեցող գործընթացները։ Թուրքիայի օրենսդրում, Թուրքիայի փոխնախագահ պաշտոնական հայտարարում է, որ թուրքական հատուկ ծառայությունները ուղղակիորեն ներգրավված էին 44-րդ պատերազմին։ Մենք ինչ ենք անում, մենք ասում ենք, ինչ լավ է Թուրքիան հայտարարել, որ առանց նախապայմանների է մեր այդ հարաբերությունների կարգավորմանը գնալու։ Դրա առանց նախապայմաններին ո՞րն։ Իրականում ընդհանրը ելույթիս իմաստը առաջին հերթին, ինչպես արդեն ասացի, զույն գործընթացը մեր դիտակետից մեր քաղաքացիներին ներկայացնելն է։ Նաև ընդդիմադիր գործընկերներիս ստայեցնում եմ, որ մեր ելույթները որևէ փոփոխություն չեն ունենա, ցավոք սրտի, բայց դա խիստ ժամանակավոր է։ Շնորհակալություն։